բերել եք մի նախագիծ, որով վարչատնտեսական մասում 7 հոգու աշխատավարձ 276 հազար, 230 հազար դրամ աշխատավարձեր են կազմում։ Ես բարձր աշխատավարձերին դեմ չեմ, բայց եկեք այս աշխատավարձերը համեմատեք Երևան համայնքի ենթակայության տակ գտնվող այլ հիմնարկ ձեռնարկություններում աշխատող մարդկանց աշխատավարձերին, օրինակ պոլիկլինիկաների աշխատողների, բժիշկների, բուժքույրերի կամ մանկապարտեզների աշխատողների, խոհանոցում կլինի աշխատողը, թե դայակ դաստիարակ կլինեն, իրանց աշխատավարձերին համեմատեք, տեսեք, երկու եւ ավել անգամ այս ցուցակով ավել են ստանալու մարդիկ, քան իմ վերանշած կառույցների աշխատողները։ Ինչքանով է դա արդարացի։ Դա արդարացի չի։ Եթե այստեղ մարդիկ ստանալու են 230-276 հազար դրամ աշխատավարձ, պահակը, վարորդը, էլեկտրիկը, ուրեմն մանկապարտեզի եւ պոլիկլինիկայի աշխատողները ավելի արժանի են այս նմանատիպ աշխատավարձ եւ ավելի աշխատավարձ ստանալու։ Ուրեմն պետք է վերանայել մանկապարտեզներում աշխատողների, պոլիկլինիկաներում աշխատողների եւ համայնքային այլ կառույցներում աշխատողների, ուրեմն արվեստի, մշակույթի, երաժշտական դպրոցներ կլինեն, այդ կառույցներում աշխատողների աշխատավարձերը պետք է վերանայվի, որովհետեւ խայտառակ տարբերություն է այս աշխատավարձերի ինչ որ նախատեսել եք եւ այն կառույցներում, որը որ նշեցի։ Խոսքս վերաբերվում էր սրանց։